Եվ հաջորդ նորությունը, որը շատ կարևոր է, այն է, ինչ տեղի է ունեցել Վերին Լարսի անցակետում, տենց ուղևորափոխադրումների հետ էլ կապ ունի, բայց բեռնափոխադրումների, եւ հաճույքով ենք արձանագրում, որ երկարատև մեր խոսակցությունը Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ բերել է կոնկրետ արդյունքի, եւ մենք ինչքան ենք, պարոն Գրիգորյան, թողունակությունը ինչքան է ավելացել Վերին Լարսի անցակետի, եւ հիմա մենք այնտեղ կարող ենք ասել, որ ի վերջո այդ հերթերի հարցերը լուծվում է կամ արդեն տեսնում ենք, թե ոնց կլուծվի։ Պարոն վարչապետ, 21 թվականի վերջից, այսինքն հստակ 22 թվականի ընթացքում ու 23 թվականի այսօրվա դրությամբ 11 անցուղիներից դարձել է 39-ը, որը իրոք շատ մեծ ու շատ կարևոր փոփոխություն է։ Ես մոտավորապես կարող եմ հետևյալ ասել, մենք 21 թվականին, 2021 թվականին ռեկորդը եղել է 300 բեռնատար, այսօր 1000 անցնելու օրվա, այսօր 1005 է, այսօր 1005 է, 1400 այս վերջին օրերից, չեմ կարող ասել 3 թե 3 չառաջ օրը, 1400 մեքենա անցել երկու ուղություններով, որը շատ էական, ընդ որում 3409 ազատ անցուղի կար պահի դրությամբ, 409 հատ ազատ անցուղի կար, ուղղակի չեր 409 մեքենայի համար, 409 մեքենայի համար ազատ տեղ կար։ Այսինքն ես կարծում եմ, որ սա շատ էական է, 11-ից 39-ն է, իհարկե 24-ը մարդատարների համար, որպեսզի քաղաքացիները կոմֆորտ ունենան եւ որևէ ձևով բան չանեն, բայց ռուսական մասում, Վերին Լարսի ռուսական հատվածում կա մեկ անցուղի ոչ գաբարիտային բաների համար, դա իրոք շատ կարևոր նշանակություն ունի, որովհետև այդ ոչ գաբարիտ, ոչ ստանդարտ գաբարիտով բեռներով մի հատ անցուղին կարող էր ամբողջ օրը զբաղված լինել, եւ երկու անցուղի կա ավտոբուսների համար։ Ես կարծում եմ, որ անկախ իհարկե այն հանգամանքից, որ գլոբալ լոգիստիկ վերադասավորումներ են եղել աշխարհում, բայց այնուամենայնիվ սա մի լուծում է, որը հայկական բեռների համար որևէ խոչընդոտ չպետք է առաջացնի, ընդ որում դաշտային պոտենցիալ էլ կա շատ արագ մոդուլային տարբերակով անհրաժեշտության դեպքում էլի լուծումներ կտրվեն, այսինքն ամփոփելով այս մասը ասեմ, որ 11-ից 39 անցուղի հնարավոր չի, որ բացարձակ դրական էֆեկտներ չառաջացնի, ընդ որում շատ կարևոր է նաև, որ Վրաստանում էլ մինչև 24 թվի ավարտ 9-ից դառնալու է 15 անցուղի, Վրաստանի բիզնես պրոցեսները առավել ևս ելքի վրա շատ ավելի, ստեղ պետք է հաշվի առնենք, որ մի երկրից ելք է, մի երկրում մուտք է, այսինքն նկատի ունեմ, որ գործառույթը մաքսային հսկողության բնականաբար տարբեր ժամանակատարություն ունի, եւ ստեղ չի նշանակում, որ եթե 9 անցուղի ունենք Վրաստանում, այս նոր 38-ը էֆեկտ չի տալու, անպայման տալու է, եւ ըստ վերջին շաբաթվա շարժի մեքենաների արդեն տվելա, որովհետեւ մենք, ես 1400 մեքենա մեկ օրում անցնել չեմ հիշում երբեք, որ Վերին Լարսում նման վիճակագրություն արձանագրենք, իհարկե կհետևենք, բայց իրոք շատ մեծ գործ արել ռուսական կողմը, եւ այս հետևողական բոլոր օրակարգերում այս հարցի արձանագրումը կարծում եմ իր արդյունքը տվեց։ Շատ լավ, այդ հարցը կարելի նախորդ հարցի հետ կապված էլ երկու բան ասել։ Այս հարցը մշտապես եղել է Ռուսաստանի Դաշնության նախագահի եւ Ռուսաստանի կառավարության ղեկավարի հետ իմ քննարկումների օրակարգում,
եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ նախագահ Պուտինին եւ վարչապետ Միշուստինին այս հարցում հետևական աշխատանքի համար, նաեւ Վրաստանի վարչապետնի հետ մեր աշխատանքային ուրակարգում է եղել եւ ուզում եմ նաեւ վարչապետ Ղարիբաշվիլին շնորհակալություն հայտնել։ Գիտեմ, որ շատ մեծ տեմպով աշխատանքներ են գնում այնտեղ, նաեւ թունելի շինարարությունը, իհարկե սա ինչպես ասացի գլոբալ լոգիստիկ վերադասավորումների հետ կապ ունի նաև, բայց իհարկե այդ գործընթացը սկսել էր շատ ավելի վաղ եւ պայմանավորվածությունները եւ խոստումները հնչել էին շատ ավելի վաղ, ինչը այսպես ասած հաճելին օգտակարի հետ համատեղվում է տվյալ դեպքում։